հրապարելի վրայով։ Հարգանեցի սույլ ու շարաչ կակու մեջ, ավարալի վրա կանգնած աղոր կաղաքի սասկությունը, դուփի ու բաբանի զարհուրանքին դիմադիր կանգնած անգործաների պարիս, սվարնոս տաճարի, չերցված, չավերակված կգնապատկեր, երդվում է։ Երդվում է։ Ծննդով ես կամուր դառնալ քո դարեդար անցունի, քար դառնալ քո պարսպացյալ ամրությանը, աղոթարար լինել քո սրբազնագույն տաճարին, երդվում է։ Երդվում է։ Դու, գողտան գրաված գուսաններից ինձ ասաց մոխրաճատաղ անթեր, ժամանակի ժանգը չբնող ոսկեդարի ոսկի, դախտի իմաստուն պայծառություն և մահերի իմաստնագույն խրոք, նարեկացուտ երեզրածավալ ալեկոծում և խճակի վարտաշեղար սիրերկություն, Եղշեից եղշե ձգվող անուն մապարումի զորավոր զրինք, երդվում է։ Երդվում է։ Շուրթերևս բորբոք պայելքով ագնաբոց կրակը, շքանշան պես կրեք հոսկին, լսվեք հուլիսով ու քկշունթյամ, ինչպես վաղորդայինի օթո, զրավորել հոգիս քոարի գեղեցկություններով, երդվում է։ Երդվում է։ Դու հայրենիս քրտինքի շաղախված, սևաղողի պես ազնի որովել, և մայրական ազնաբույր մրմուշ, դու բյուրավոր նահատակների վերջին հալաչի հետ ինձ ավանդված պատգամ, օտարության բիրտալիկների միջից ինձ կանչող, ինձ ապավինող հարազատ, դու հոգեդարձ իմ ժողովրդի նորածնության նվիրական ճիճ, արարման և ստեղծումի աշխարհալուր ղողանջ, երդվում է։ Երդվում է։ Պահպանել քեզ, որպես սերնդեսերուն փոխանցած և ինձ վստահած տոհմական սրբություն, նվիրումով զրացնել քո մասունքան նման կորուսները, նորոգել քո մագաղաթի ազնվականությունը, նոր ժամանակների հյութ ու ավիշով, քեզնով արտասանել միայն արդարության խոսքեր, երդվում է։ Երդվում է։ Երդվում եմ կրել քեզ շնչովս, արյունովս,